Վերադառնում ենք տաղավար, հետևում իրադարձությունների զարգացմանը Հայաստանի և Արցախի շուրջ, այս պահին Միացյալ Նահանգներից մեզ է միանում վելուցաբան Արմեն Չիբուխչյանը։ Բարև ձեզ, պարոն Չիբուխչյան, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Այսօր ցեղասպանության նահատակների հիշատակի օրն է, բոլորս ոգեկոչում ենք այդ օրը, բայց նաև չենք մոռանում, որ ցեղասպանությունը, այսպես ասած, անցյալի մասին այլևս չէ, այն այսօրվա մասին է, որովհետև թե Հայաստանի, թե հատկապես Արցախի 120 000 բնակչությունը տոտալ շրջափակման մեջ է համենայն դեպս այս պահին։ Երեք և պարոն Չիբուխչյան ապրիլի 23-ին հայտնի դարձավ, որ Ադրբեջանը արդեն իսկ կատարյալ շրջափակման մեջ է առել Արցախը, հակառակ ամուրջը փակելով, որով գոնե մի օթանցք պահպանվում էր և ելումուտը Արցախ ինչ-որ առումով տեղի էր ունենում։ Եվ այստեղ Բաքուն որոշել է անցակետ տեղադրել, իսկ ուզում եմ հասկանալ, ինչպիսի իրավիճակ է ձեզ ստեղծվել և ուր են տանում այս գործընթացները։ Ողջունում եմ ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, բայց մենք ինչ խնդիր ունենք, մենք խնդիր չունենք ոչ մի, ով ասեց, որ մենք պրոբլեմ ունենք, երկու փառահեղ հաղթանակ տոնեցինք մենք, և հիշում եք, մի հատ ադրբեջանական դրոշ վառվեց ծանրամարտի Եվրոպայի աշխարհի Եվրոպայի առաջին բացման ժամանակ, երեք էլ այրվեց Թուրքիայի և Ադրբեջանի դրոշները միասին, և մեր անվտանգությունը ապահովվեց, մեր տնտեսությունը զարգացավ, ես առաջարկում եմ հաջորդ տարի դաշնակներին, որպեսի ոչ միայն այդ դրոշը այրեն ուղակի, այլ նաև գիտեք աֆրիկյան արմատներ ունեցող այսպես վուդու ռիտուալներ կան, գիտեք, երբ որ այս հատուկ այսպես միջոցառում են անում, չարհոգիներին են քշում, հա, պարելով այսպես իրենց այս, հա, այնտեղ իհարկե տարբեր վուդու ռիտուալը շատ տարածված է, ինքը Կարիբյան ավազանում, անգամ Միացյալ Նահանգներում որոշ այսպես տարածաշրջաններ կան, որտեղ այդպես կիրառվում են, այսպես այդպիսի բաներ կան, հա, որոշակի այսպես, և քշում են չարհոգիներին, այսպես պարելով երկերով իրենց յուրահատուկ այսպես, հաջորդ տարի այդ դրոշի այրումը կարող էք սվիլ վուդու ռիտուալով, նաև կարող ենք անել շատ հետարքիր բան, թուղթուգիր հրապարակում, հա, և ես հավաստիացնում եմ ձեզ, դրանից հետո Հայաստանը համաշխարհային տնտեսության մեջ կզբաղեցնի առաջին տեղը, հետևից թողելով Միացյալ Նահանգներին և Չինաստանը։ Պարզ է, չէ, որ սա ուղղակի ծաղր է, հասկանալի է, չէ, որ մենք այսպես դրոշ ենք վառում, իրենք դրոշի հետ կամային հաղթանակ են տանում, կռիվ են տալիս դրոշի հետ, իսկ Ադրբեջանը ուղղակի սիմվոլիկ սպանում է մեր տղային սահմանին, երեք սոտքում, եթե չեմ սխալվում, փակում է Արցախի ճանապարհը, և գիտեք ինչն է ամբողջ ցավը, դուք շատ ճիշտ ասիք, այո, ցեղասպանությունը հիմա է լինելու, վաղն է լինելու, եթե մենք շարունակենք մեր հասարակության մեջ թույլ տանք տգիտությանը ուղղակի աճել ու զարգանալ, հա, եթե մենք ուշքի չգանք, մենք 15 թվականի ուշքի չգանք, 15 թվականից հետո, մենք այս 100 տարին չհասկացանք ինչ կատարվեց, որի հետևանքը եղավ, որ մենք տվեցինք ևս 4000 զոհ, այսպես մեր սերունդը, մեր մատաղ սերունդը, մեր ապագան, այսպես ուղղակի մենք զոհաբերեցինք և պարտվեցինք, հա, մենք վաղն էլ կունենանք պարտություն, քանի դեռ չենք հասկացել ինչ է մեզ հետ տեղի ունենում, քանի որևէ դաշ չենք քաղել, հասկանում եք, և սա իհարկե ցավալի է, սա ցավալի է, որ մենք չենք կարող հասկանանք, որ մեզ միշտ օգտագործել են և օգտագործելու են, և ամենացավալին դա դավաճանությունն է։ Ես ես վստահեցնում, ցեղասպանություն չէր լինի, եթե մեր մեջ չլիներ դավաճանություն։ Չէր լինի 44-րդ պատերազմի պարտություն, եթե այս 30 տարիներին Հայաստանի Հանրապետությունը չվխտար գործակալներով և դավաճաններով, ընդ որում ամենաբարձրագույն պաշտոններով։ Եվ Ադրբեջանը իրենց շահին հավատարիմ հետևողականորեն պարտությունից անմիջապես դասեր քաղելով 94 թվականից հետո սկսեց ճկել և առաջ տանել իր գիծը։ Այնպես չէ, որ Ադրբեջանը անսխալ է, Ադրբեջանն էլ ունի բազմաթիվ պրոբլեմներ, սկսած, որ ուղջացված է, հա, բազմաթիվ հետաքրքիր այսպես զրույցներ, վերլուծություններ են ունենում տարբեր մարդկանց հետ, սկսած նրանից, որ իրանց բնակչությունները խիստ ուղջացված, հա, իրենք հայտարարում են 9 միլիոն, բայց օրինակ ես ենթադրում եմ, որ 7 միլիոն են ոչ ավել, բայց կան շատ հետաքրքիր հիմնավորումներ, որոնք վկայում են, որ գուցե 7 միլիոնից էլ քիչ են այնտեղ Ադրբեջանում, հա, բնակչությունը, և կա դիկտատուրա Ադրբեջանում, ըստեղության, հա,
անհավասարություն, որը հետ է գցում այդ երկիրը ստեղության, ունենալով նավթի ասեղի վրա նստած երկիրը եւ այս բոլոր թերություններով հանդերձ ադրբեջանցիների ստեղության իրենց եւ կոռուպցիան է ահռելի մակարդակի ադրբեջանում եւ կլանային համակարգ է, բայց մենք ոչ միայն չկարողացանք օգտվել այս ամենից, հասկանում եք, մենք նաեւ այսպես հաջողացրեցինք պարտվել այդ հետամնաց, այսպես տոտալիտար պետությանը, որտեղ չկա տարական ազատություններ եւ այլն։ Եվ նաեւ ձեր հարցին ի պատասխան, ես սա պատահական չեմ ասում։ Գիտեք ինչ, երբ որ այսպես իրավիճակը շատ լուրջ, երբ որ բացատրում ես, այսպես մոտեցում, երբ որ ամեն ինչ պարզ է, այսպես ասում ես, որ այսպես է լինելու, այսպես էլ ու եթե այսպես չարվի, ես արդեն հոգնել եմ, իրոք դա շատ դժվար է, որ նույն բանը անդադ կրկնել, բայց էլի այսպես է լինելու։ Ես ինչքան գիտեմ, մի ճանապարհ է գա գրունտային, որից օգտվում են ռուս խաղապահները, այդ էս վերջի ճանապարհը չի, հա, բայց դա ռուս խաղապահների համար է հատուկ թողնված եւ ընդհանրապես Ադրբեջանը հնարավորություն ունի վերահսկելու բոլոր ճանապարհները։ Գիտեք ինչ, ես ցավով եմ արձանագրում, որ երբ որ բազմաթիվ անգամ լրագրողներ շարունակ այսպես արագ-արագ իրար հետևից ամեն օր օրը 15 անգամ պնդում էին, որ այո, արևմուտքը այսպես լավ է, բայց արևմուտքը հեռու է, արևմուտքը չի ապահովելու մեր անվտանգությունը, ռուսները վատ են, բայց ռուսները ենթադրենք այստեղ են, հողի վրա են, արևմուտքը ամորֆ է, չգիտեմ ինչ հեքիաթներ, չգիտեմ ինչ հատուկ պատվերներ, եւ այսպես անընդհատ օրը 15 անգամ կրկնելով բոլոր բոլոր այսպես իր հարցազրույց զրուցակիցներին անընդհատ այդ նարատիվը կեղծ պնդելով, երբ որ բացատրում ես, ասում ես, դե լավ, արդյոք չկա, հեսա ես է լինելու, ու լինում է անընդհատ, երբ որ բացատրում ես, ասում ես, չի կարելի այդպիսի նարատիվներ տարածել, որտեղ արևմուտքը, եթե ընդհանրապես թքած ուներ քո վրա, ունենար, եվրոպական դիտորդներին չէր ուղարկի, կանգնած չէին լինի հիմա քո սահմանին, հիմա կլիներ ոչ թե ուղակի այսպես տեղ գյուղում ինչ-որ թեթև միջադեպ, հա, այլ կլիներ մեծամասշտաբ ներխուժում, ենթադրենք ոչ թե սոտքում ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ մի կերպ, ինչ-որ փոխհրաձգության կամ դիպոկահարի կամ չգիտեմ ինչ-որ այսպես կրակոցի հետևանքով այսպես կսպանեին մեր զինվորին, այլ կարող է սպանեին մի քանի հոգու և ինչ-որ մի երկու-երեք դիրքել գրավեին պարբերաբար անդադ Հայաստանին ճնշելու համար։ Այս շանտաժը շարունակվում է, դե հիմա վայելեք, ռուսները հողի վրա են, երբ որ ասում ես, որ պետք էր դիմել մակ տեղ գյուղից հետո անպայման, պետք էր աղմուկ բարձրացնել, վարչապետը կանգնում ասում է, գիտեք, մենք պայմանավորվել ենք 1.5 կիլոմետրի համար, մնացել է մնացած 3.5 կիլոմետրը, ում հետ ես պայմանավորվել, ինչ ես պայմանավորվել, Ռուսաստանի հետ պայմանավորվածություն ունեիք, ռուսները երկու օր շուտ են դուրս եկել, ադրբեջանցին ասել են մտեք, կարող ես դու այսօր Ադրբեջանի հետ այնպիսի պայմանավոր դեմարկացիա, դելիմիտացիա անես, հաշվի առնելով մեր այսպես իրավիճակը, որտեղ Ադրբեջանը խոսելու է ուժի դիրքից, կարող ես դու այնպիսի դելիմիտացիա անես կամ դեմարկացիա անես, որը քո շահերից է բխում, երբ որ ասում ես, որ անմիջապես պետք է դիմել ոչ միայն ՄԱԿ, այլ նաև պետք էր դիմել ԵԱՀԿ միջազգային կառույցներին, ասել օգնեք միջազգային մասշտաբով դեմարկացիա դելիմիտացիան, ոչ, իրենք գնում են ռուսների հետ պայմանավորվում են, եւ ահա ստանում ենք պատասխանը հերթական։ Դե գիտեք ինչ, անընդհատ կարելի է ասել, բայց անընդհատ նույն սխալը անելուց հետո բնականաբար վատ է լինելու։ Եթե մենք աղմուկ բարձրացնենք տեղ գյուղի հետ կապված, ես չեմ կարծում, թե այսօրվա միջը երեկվա միջադեպը տեղի կունենար, ահա եւ ամենը։ Պարոն Չիբուխչյան, մի տեսակետ էլ կա, ես ուզում եմ դրա մասին խոսենք, այս գործողությամբ, երբ որ մենք տեսնում ենք, որ նույն նաև Միացյալ Նահանգները երեկվա այդ դեպքից հետո խորը մտահոգություն հերթական անգամ հայտնեց, բայց այդ մտահոգությունները այստեղ այլևս մեծամասամբ ընկալվում են, որ զուտ այսպես խորհրդապահական մտահոգություններ են եւ ուրիշ ոչինչ, եւ այն տեսակետը կա, որ քանի որ Ալիևը կրճատում է ռուսական պատասխանատվության եւ ազդեցության գոտին, ապա այն դա բխում է նաեւ արևմուտքի շայրից, եւ դրանով է պայմանավորված, որ այս իրավիճակը ակա ձեռնտու է նաև արևմուտքին, դրա համար էլ արևմուտքը գործուն միջամտություն չի իրականացնում, Հագայի արդարադատության դատանի որոշման փոխարեն մենք նման իրավիճակի ենք հանգում, այդ որոշման հետևից այդ միջազգային կառույցները որևէ կերպ չեն ցանկանում, հա, գնալ եւ այլն եւ այլն, ինչպիսի կարծիք ունեք դուք այս գնահատականներին? Տեսեք, շինծու գնահատականներ են, տոտալ շինծու գնահատականներ են, եթե արևմուտքին ձեռնտու լիներ, արևմուտքը չէր առաջարկի բանակցային սեղան
առանձին Արցախի համար, Ադրբեջանի հետ միջազգային միջնորդությամբ եւ փակել Հայաստանի հարցը։ Այսինքն, ի սկզբանե արևմուտքը, ես վստահ եմ, մեր իշխանությունները գնացել բողոքել են, որ մենք չենք կարողանում, որտեղ մեր վրա անդադար հարձակվում են եւ մենք չենք կարողանում մեր պահանջները առաջ քաշել։ Արևմուտքը համաձայնեց դրան, ասաց՝ լավ, մենք կապահովենք որոշակի անվտանգություն, որպեսզի դուք կարողանաք հստակ բանակցային սեղան ընտրել, տեսեք ես ինչ եմ ասում, հստակ բանակցային սեղան ընտրել, ոչ թե Էժան մարմնավաճառի նման օրը մեջ որոշում փոխել, հա? Այսինքն, եթե դու ընտրում ես կոնկրետ մեկ, գիտեք ինչն է կարևոր, երբ որ անդադար բացատրում ես, ասում ես, գիտեք ինչ, այդ ձեր հասկացածը մենք մի քանի տարի առաջ ենք հասկացել, գուցե 10 տարուց ավելի առաջ ենք հասկացել։ Հիմա լսեք ուշադիր, բացատրում ես, ասում ես, երբ որ դու ընտրում ես բանակցային սեղան, հստակ դու հստակ պատասխանատվություն ես դնում կոնկրետ այդ միջնորդի վրա։ Երբ որ դու չես ընտրում հստակ բանակցային սեղան, բնականաբար ոչ մեկ չի կրելու պատասխանատվություն։ Երբ որ քեզ բացատրում են, որ դու չպետքա շրջանցես, մենք Ուկրաինային զենք ենք տալի, որտեղ Ուկրաինայի հաղթանակը այսօր արևմուտքի համար շատ կարևոր է եւ աշխարհակարգը պահպանելու անվտանգության համաշխարհային ներկայ համակարգը պահպանելու համար կարևոր գրավական է, այսօր դաժան պայքար է գնում արևմուտքի եւ Չինաստանի միջև իշխանությունը, որտեղ տեսեք Ռուսաստանն էլ չեմ ասում, Ռուսաստանը այլևս վերջ, Ռուսաստանը իր ընտրությունը պետք է կատարի, կամ պարտություն ընդունում է գնում է դեպի արևմուտք, կամ պարտությունը չի ընդունում, մեկուսանում է գնում է դեպի Չինաստան, վերջացել է Ռուսաստանը, որպեսզի բոլորը հասկանան սա։ Ճիշտ է, դժվար են հասկանում, բայց որպեսզի բոլոր շատերը դժվար են հասկանում, մասնարպես մեր իշխանությունը եւ նաեւ որոշ էքսպերտային հանրության շրջանում, ցավոք սրտի։ Պարոն Չեփոչյան, ներողություն, մի ընդգծում անեմ, այնուհետև շարունակեք։ Դուք որ ասում եք Հայաստանը հստակորեն չընտրեց որևէ ֆորմատ, բայց եկեք փաստենք, որ Բրյուսելյան ֆորմատում Հայաստանը երբ որ ակտիվ բանակցում էր, որից հետո վարչապետ Փաշինյանն ասեց, որ 10-ը, գուցե ես հիմա թիվը սխալ եմ հիշում, պայմանավորվածություն է եղել, բայց Բրյուսելը որպես այդպիսին պատասխանատվություն չի կարողացել ստանձնել, որպեսզի այդ պայմանավորվածությունները ի կատարածվեն, Հայաստանը դրա համար հրաժարվեց այդ հարթակից։ Այս պատճառաբանությունները ձեզ համար բայց Եվրադիտորդները ներեղություն, բայց Եվրադիտորդները ուղարկել է Բրյուսելը, ես ներեղություն եմ խնդրում, բայց գիտեք ինչ, խոսելով չի ախր, խոսելով չի, լավ, ենթադրենք Բրյուսելը դրեցինք մի կողմ, հիմա վերջին շրջանում եղավ հանդիպում եւ պայմանավորություն, որ շուտով պետք է ամերիկյան հարթակում լինեն պայմանավորվածությունը, բանակցություններ, Բլինքենը անգամ այսպես բահույս հայտնեց, որ շուտով կլինի, որից հետո ինչ ունեցավ տեղի, տեղի ունեցավ մի բան, որ միանգամից վազեցինք Մոսկվա, որտեղ Լավրովը հայտարարեց նաև, որ շուտով, որից հետո հայտարարեց, որ շուտով, նույն Միրզոյանն էլ հայտարարեց, եթե հիշողությունս չի դաժան, որ շուտով հանդիպում կլինի Մոսկվայում հայտարարեց։ Այո, իսկ եթե Մոսկվայում լինում է արտգործնախարարների հանդիպում, մենք երկուս էլ հասկանում ենք, որ մեծ հավանականությամբ արտգործնախարարները դրանից հետո նախապատրաստում են նաև նախագահների հանդիպում Պուտինի հետ։ Այսինքն, գիտեք, այդ բան չի, էլի։ Ես էս ուղղակի խոսքս կիսատ մնաց, շատ կարևոր բան եմ ուզում ասել։ Տեսեք, քանի դեռ մենք պահում ենք մեզ չկողմնորոշված միամիտ, այսպես չգիտեմ, լավ, այդ միամիտի պես, այսպես ասենք, հա, ուրեմն մենք ստանալու ենք այսպիսի չեզոք, բայց գոնե, այսինքն ինչի չեզոք, հայտարարություն արևմուտքից դատապարտող եւ ընդհանրապես քմծիծաղ եւ անտարբերություն ու արհամարանք Ռուսաստանից, որտեվ սա ակնհայտ է, որ այսպես է լինելու էր։ Ես նորից եմ կրկնում, երբ որ քեզ Ամերիկա, դու այնքան ես չափն ասում, երբ որ քեզ ամերիկացիները կանչում են Մհեր Գրիգորյաններին Միացյալ Նահանգներ եւ բացատրում են, ասում են՝ տղա ջան, մենք չի կարելի ծախել այնպիսի մասեր, գնել Միացյալ Նահանգներից եւ տանել Ռուսաստան, որը դառնում է ռումբ եւ ընկնում է ուկրաինացի երեխաների վրա, չի կարելի այդպիսի բան անել, չի կարելի ագահաբար, լավ, տնտեսությունը պահում եք ոտքի վրա, լավ, ենթադրենք, անում եք, մենք էլ աչքի ենք փակում, բայց չի կարելի ագահաբար նույն ձեր տնտեսությունը կապել այսօր իրավիճակից, օգտվել եւ սխալ զարգացում ապահովել, երրապատկել ներմուծումը տալ Ֆինլանդիայից, Գերմանիայից, Եվրամիության տարբեր երկրներից, Միացյալ Նահանգներից, տեղից, ընդեղից եւ վերավաճառել Ռուսաստանում։ Չի կարելի, դուք դրանով մեր դեմ եք աշխատում։ Մենք կարող ենք աչք փակել, որ դուք մի ձև ձեր տնտեսությունը պահեք, չխոսել, բայց դուք բոլոր հնարավոր չափերը անցնում եք։
Հերիք չի, մի հատ էլ Միացյալ Նահանգներից առնում է Գերկակի նշանակության մասեր, վաճառում է Ռուսաստանին, որոնք դառնում են ռումբեր եւ ընկնում են ուկրաինացի երեխաների վրա եւ ուկրաինացիների վրա, որոնց մենք այսօր սատարում ենք, որպեսզի իրենք դիմակային այդ ֆաշիստական ագրեսիային եւ մենք կարողանանք պահպանենք այն աշխարհակարգը, որը նաեւ ապահովելու ձեր Հայաստանի անվտանգությունը, որը թույլ է տալու մեզ կարողանալ կանխել Ադրբեջանի, այսպես Ադրբեջանի այսպես ցանկությամբ ագրեսիաներ, որպեսզի չիրականացվեն Հայաստանի նկատմամբ, որտեղ եթե այս գործող աշխարհակարգը փլուզվեց, Ադրբեջանը էլ չի նայելու ոչ մեկին, մինչև Երևան գալու է, հետևաբար երբ որ այսպես որից հետո կանգնում է այսպես Վահան Քերոբյանը, էկոնոմիկայի նախարար, ասում է մենք պարտավորություն ունենք, այդքանից հետո մենք պարտավորություն ենք ԵԱՏՄ-ի հանդեպ եւ իրեն դնում է այսպես շատ միամիտ, այսպես բանի տեղ, միամիտ այսպես քիսաչու տեղ, հասկանում եք, իսկ Ռուսաստանը մեր հանդեպ պարտավորություն չունի, իսկ իսկ ՀԱՊԿ-ը մեր հանդեպ պարտավորություններ չունի, այդ դուք տենց սրբորեն պիտի կատարեք, հա, բանի պարտավորությունները, ԵԱՏՄ-ի հանդեպ պարտավորությունները ձեր։ Հասկանում եք, գիտեք ինչ է ծիծաղալու, մենք չենք նայում Հայաստանը ոնց է իրեն պահում, մենք չենք նայում, որ մենք ուղիղ աշխատում ենք Միացյալ Նահանգների դեմ այսօր, դեմ, ուղիղ, բայց ասում են, հերիք չէ այսքանից հետո Միացյալ Նահանգները ասում են, լավ, չեք կարող, մենք ձեր դիրքերը բանակցենք ուժեղացնենք, մենք կուղարկենք Եվրադիտորդների, որպեսզի դուք հուսով եմ նկատել եք, որ երբ որ եկան Եվրադիտորդները, Հայաստանի լեզուն բացվեց, մինչև այդ հնարավորապես խոսալ չէին կարողանում։ Մենք մեզ ո՞նց ենք պահում, Հայաստանի Հանրապետության իշխանությունները ո՞նց են պահում իրենց արևմուտքի հանդեպ, կարելի է հասկանալ։ Եվ դրանից հետո, երբ որ դու ուղիղ աշխատում ես արևմուտքի դեմ, օգտվում ես այս իրավիճակից, ամենավերջին առնետի նման Քերոբյանները օգտվում են իրավիճակից, եւ մի բան էլ ասում են, դե գիտեք, դե հիմա էս է իրավիճակը, մենք էլ զգուշացրել ենք բիզնեսմենին, ամեն մեկ իր ռիսկով ինչ ուզում է թո անի, մենք էլ պարտավորություն ենք ԵԱՏՄ-ի հանդեպ, դե ներերեցություն, դե ներերեցություն, դե հիմա դրանից հետո դուք ուզում եք, որ ինչ որ մեկը մեզ հարգի ու ինչ որ մեկը մեր շահերը պաշտպանի, երբ որ ձեզ ասում են ժողովուրդ, միջազգային իրավունքը այսպեսին է, Ուկրաինայը մտել են Ռուսաստանը ագրեսիա իրականացնում, ու Ռուսաստանը չի ճանաչում, ենթադրենք, այդ խորհրդային տարածքի պետությունները, որովհետև ինքը միտք ունի վաղը մյուս օրը վերաբաժանել, ենթադրենք, Ղազախստանից վերցնել հյուսիսը, Ուկրաինայից վերցնել արևմուտքը, արևելքը, Հայաստանից վերցնել հարավը, ինքը դրա համար չի ճանաչում։ Հիմա եթե մենք դուք ձեզ համարում եք ժողովրդավարական երկիր, եթե դուք հարգում եք միջազգային օրենքները, միջազգային հանրության մաս եք համարում, մանկի անդամ եք ձեզ համարում, մենք ասում ենք, տեղի է ունենում ագրեսիա Ուկրաինայում, միջազգային իրավունքը ասում է, որ ենթադրենք, ապացու դատարանները ասում են, որ գիտեք ինչ կա, Պուտինը երեխաներ է գողանում եւ տանում է Ռուսաստան, եւ կան ահասարսուռ կադրեր, թե ում ձեռքն են ընկնում ուկրաինացի երեխաները ընդհանրապես, եւ իսկ ծաղրու ծանակի են ենթարկվում, հա, իսկ դու ասում ես, գիտեք, ներերեցություն, բայց ամեն ինչ այդքան էլ միանշանակ չի, հետո ասում ես, գիտեք, այդ մեր հանդեպ ագրեսիա է տեղի ունենում, այդ ձեր միջազգային իրավունքով բոլորը պետք արձագանքենք, կես ասում են, մի ռոպե տղա ջան, մի ռոպե հլը, մի վարկյան հլը, Ուկրաինայում ինչ էր տեղի ունենում, դու ասում ես, չէ, դե այնտեղ միանշանակ չի, ասում են, դե ուրեմն ձեր հարցով էլ միանշանակ չի ներերեցություն։ Պարոն Չիբուխչյան, հասկանալի է ձեր տեսակետը, շնորհակալ եմ այս հնարավորության եւ հարցազրույցի համար։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, Միացյալ Նահանգներից մեզ էր միացել վելուցաբան Արմեն Չիբուխչյանը։ Իսկ մենք շարունակում ենք հետևել իրադարձություններին առաջին դրատվականի ուղիղ եթերում։